Բարև իմ սիրուններ, այսօր սկսում ենք նոր վլոգ և այս նոր տեսարանից, ինչպես նախորդ վլոգի ժամանակ ասեցի, պատրաստել եմ նոր ֆոն, որպեսզի նման խոսակցական վլոգներ և վիդեոներ ունենանք։ Ես շատ հոգնած եմ, որովհետև առավոտվանից ունեցել եմ երկու հաճախորդ, մինչև ժամը 4-ը, Կարանտինից հետո բոլորը գնում են ֆոտոսեսիաների և պարապ չենք նստում, այնպես որ պատրաստում ենք բոլորին գեղեցիկ ֆոտոսեսիաների, այսօր պատրաստել եմ երկուսին և բոլորը ամառային տենց մոտիվներով ֆոտոսեսիաների են պատրաստվում, շատ հետաքրքիր է և ինձ էլ շատ է դուր գալի իրանց հետ պատրաստվել այդ ամեն ինչին, շատ սիրուն են պատրաստում, շատ երկար տարբեր հագուստներով նենց շիել, որ ուղակի տենց եկան, ասացին գնում եմ ուղակի սենց կանգնեմ, շատ հետաքրքիր տենց թեմաներ են մտածում, ինձ շատ է դուր գալիս։ Այսօրվա հաճախորդներիցս մեկը իմ մշտական մոդելներից մեկն է, դե իր հետ ավելի հանգիստ էր, հեշտ էր, որովհետև էլ չասեցի նկարվենք կամ չնկարվենք, որովհետև հաճախորդներին ես ընդհանրապես չեմ առաջարկում և չեմ էլ ուզում պատտադրել, որովհետև դա իրենց անելիքը չի մտնում իրենց անելիքի մեջ, այսինքն իրենք որպես հաճախորդ են եկել են նստեն, ես իրենց դիմահարդարումն անեմ ու գնամ, դե քանի որ երկրորդ հաճախորդս արդեն իմն է շատ վաղուց, ինքը իհարկե նկարվեց, շատ գեղեցիկ նկարներ արդեն տեղադրել եմ Instagram-յան իմ էջ, աղջիկներին շատ է դուր եկել, երկու իր հենց հագուստներով էլ, մեկը լողազ գեստով, մեկը կարմիր շորիկով, երկուսով էլ ինքը նկարվեց, հենց ինքը ցանկացավ, այնպես չի, որ ամբողջությամբ լողազ գեստը իհարկե դուրս է գալիս։ Հիմա այս հոգնած հալիս պատրաստում եմ գնամ էլեկտրոնիկայի խանութ, որովհետև իմ հարթուկը ընկել է և կոտրվել է, իմ վրա գալովի է։ Մի ամիս թե երկու ամիս չեմ հիշում արդեն ինչքան ժամանակ առաջ փիլիսոսս փչացավ, հիմա էլ հարթուկս ընկավ գետին, ջարդ ու խուր դեղավ, պետքա գնամ գնելու։ Պատվիրել էի օնլայն, Հակոբին ուղարկեցի, որ գնա վերցնի, զանգում ասում է աչքիս ոնց որ փոքր է երևում, ես չգիտեմ, վերցնեմ, բերեմ, բա որ չհավանես, ասացի լավ, ավելի լավ հրաժարվես, ես երեկոյան կգամ այդ նույն խանութ, ինքս գնայեմ, ուղղակի մտածում էի, որ ժամանակ չծախսեմ գնամ խանութներով, ավելի լավ է պատվիրեմ, ինքը գնա վերցնի, այն էլ տղամարդու հույսով պետք չի ոչինչ անել, բնականաբար հիմա ես կհելնեմ ու կգնամ խանութ, որպեսզի նորմալ հարթուկ ինձ համար ընտրեմ, ես էլի առանց դիմարդարման եմ, ընդհանրը մի թեթև շտկել եմ իմ հոնքերը, խնամքս արել եմ նախորդ վլոգի ծանրոցի ստացած խնամքով, արդեն երկու օր անում եմ և շատ լավ, շատ ընտիր խնամք և շատ գոհ եմ, հագել եմ իմ ամենասիրելի սարաֆաններից մեկը, որ շատ հանգիստ է, այս տարի դեռ չէի հասցրել հագնել, հիմա ցույց կտամ ինչով եմ իրեն համադրելու և վազեցինք։ Այսպիսի հանգիստ հագուստի մեջ եմ ես և կարծում եմ խանութ գնալու համար շատ նորմալ է նայվում, այսպիսի համադրություն։ Խանութների կեսը արդեն բաց են, առաջին անգամ եմ գալիս տեղ, ուտելով դիմակն է, այդ կաղատները չեն աշխատում, լիվտով, երրորդ հարկը բաց չի, սա երկրորդ հարկն է, այդտեղ խանութներ են, այնտեղ էլ դպրոց է պարի, պաստեղ են արդեն պարի դպրոցը բաց է, իսկ երրորդ հարկը ֆուդ կորտն է, որտեղ գնում են կինո, հաց են ուտում, լավ-լավ բաներ են անում, փակ է այդ բաժինը, գնանք արթուկների բաժին, տեսնենք ինչ կա չկա, տակ, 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 ով, լավ, ես ուրեմն հեսա նայեմ տեսնեմ ինչ կա չկա ու վերջում կորոշենք, բավականին լավ մեծ տեսականի կա, ես նայում եմ կամ Ֆիլիպս կամ Տիֆալ, հիմա իմը ինչ էր, Տիֆալ էր, դրանից առաջ ունեցել եմ Ֆիլիպս, արդուկա առա, եկա մտա Մագնիտ Կոսմետիկս, այս մեն կոմպլեքսի մեջ կա ու հիմա զավարի կրեմներ եմ նայում, որովհետև ուզում ենք մի քանի օրով գնանք քաղաքից դուրս հանգստանալու, բայց ստեղ այդքան էլ մեծ բան չկա, այս հետաքրքիր օրինակ էս ինչ ա, Լարեսան, գիտեմ որ շատ էժան բրենդ ա, գրեմ կոնսիվաշիպն է, SPF 100, SPF 100 ընդհանրապես գոյություն չունի, ուղակի գրում են տենց, այդ ես անցած տարի խոսել եմ արդեն իրա մասին, որ մաքսիմում
50-նա դա նորմալ, որովհետև 70-80-100-ը դա արդեն մարքեթինգային քայլ է, որը ուզում է մարդկանց համոզի։ Սա ինչ կհետաքրքիր ֆլորոսանից սպրեյ, ջուր, ուղղակի ջուր, հա, չէ, երկու գոնանի ավեսեք, այս յուղը վատը չի բասեինի համարում կարծիքով, ոչ շատ տինդ յուղ այնքը, ինչ էլ ուժեղ ասրանց ձայները, ասեմ, որ Մամի Կոսմետիկս խանութը ընդհանրապես չեմ սիրում, որովհետև ստեղ այդքան էլ նենց ուժեղ չի իրանց տեսականին, են արագ էլ ինչ-որ մի բան պետք է, գաս վազես առնես, բայց որ ասես նենց ընտիր ամեն ինչ կա, չէ, նաև դեկորատիվ կոսմետիկան է իրանց մոտ շատ քիչ, իմ սիրելի Ռիմելի ստենդն է, բայց Ռուսաստանում Ռիմելը շատ վատ ստենդ ունի, շատ աղքատ ստենդ, տոնային կրեմների ընդհանրապես տեսականի չկա, այսա, բայց ուզում եմ իրան մի հատ էլի փորձեմ, շատ շուտ երբ որ նոր դուրս եկել փորձել եմ, ու յոգատ մաշկի համար շատ եմ հավանում, այս կապույտ կապարիչովը, իսկ կարմիրը շատ համար է չոր մաշկին, այս իմ սիրելի դիմափոշիներն են, ժամանակին գժվում է իրանց համար, հիմա էլ եմ գժվում, բայց այնքան բանն եմ արդեն փորձել, որ իր մասին արդեն մոռացել էի, իր 004-ը հավանում եմ մուկ մաշկին և 00-ն հավանում եմ շատ 00-ն է հավանց որ, հա, թե 001, չեմ հիշում, թափանցիկն է ինքը և ցանկացած մաշկին գնում ալստեղ նայեք, բալետը արտադրում է այ այսպիսի տոնային կրեմ հարթեցնող վիտամին Է-ով, անենց բանրագրված, ոնց որ նման դինի արտվիզաժ ուստոյչիվի տոնային կրեմին, կարող է փորձեմ, գինդել 149 ռուբլի, կարող է միան տեստ դրայվ անենք, հե, մի քիչ, այս էլ բալետ է, ինքը ինձ է սպասում իմ իջալը, շատ լավն են Ռիմելի այս ռումանաները հրաշք են ուղակի, շատ շատ լավն են, բայց իմ ուղաց համարը չկա այստեղ, այստեղ աղքատություն ուղակի։ Ռիմելի խարաբիների պատվոտկաներն են, ասեմ, որ շատ լավ կայուն են։ Սա Ստելլերի բրենդի ստենդն է, իմիջվելով շատ լավ պրոդուկտներ ունի, ոչ բոլորն են լավ, բայց բաներ կան, որ շատ լավն են, այս ռումանաներն եմ ուզում անպայման փորձեմ, մոտս համաները նշված են, բայց չգիտեմ որը, անպայման կնայեմ հետո, հիմա ուքանի որ սենց գնումների համար չեմ եկել, արագ դեռ որոշեցի մտնեմ նայեմ, այ այս շարքը շրտներների պետք է փորձեմ անպայման, բայց ինքը խառը ավելի սենց վառ գույներ է, հա, ուղղակի հիմա քանի որ այս վիրուսն է, իր պատճառով շատ ապրանքներ, տեստերներ չունեն, որ փորձեն, այս շրտներներն եմ փորձել, շատ շատ եմ էլի հավանում և նաև աշխատում եմ իրենցով, աշխատանքի մեջ կան, սրանք էլ շատ նման են Dior volumizer-ներին, շուրթերի համար գլոսներ, այդպես ավելի թմբլիկություն, թամբլիկություն տվող, շատ սիրուն է մատուի շրտներքի վրայի, այս գլոսներն էլ են շատ լավ, շատ հավանում եմ այս համարը, նյուտ, տեսնում ես ինչի ֆոկուս չի տալիս գույնը, այս նյուտվի գույնի գլոսները, սրանք իմ համնա սիրելիներն են, ընդհանրապես այս գույները, իմ աշխատանքի մեջ շատ շատ եմ սիրում, այ երբ որ հարցնում եք շուրթերին այդ ինչ եմ դրել անպայման, բայց գույնի շրտներքի վրայից մեջտեղի մասը նամանվանք, իրենից եմ դնում, ինչի կողքերը չեմ դնում, որովհետև կողքերը դնելուց շուրթերի ուղիղ գծվածությունը կորում է, սկսում է ծորվել, ինչքան ուզում է ինքը կայուն լինի, գեղեցիկ չի նայվում, նաև այս սրանք են լավը, բայց ոնց որ թե խոշոր են, չգիտեմ իրանց մի տեսակ շատ են գուղում, բայց ես ինձ նայելուց հասկանում եմ, որ իրանք խոշոր են, չեմ պատկերացնում, որ նորմալ աչքին կնստեն, այս գույն հետաքրքիր է ինձ, ապսոս տեստերներ չկան, իսկ այսքանը գնել հիմա չեմ տեսնում, սա դեմքի այսպիսի կոնտուր պալետա, կոնտուրի գույնը շատ հետաքրքիր է երևում, սրանք ինչ-որ տենց բրունանա, բրոնզերներ են փայլում,
բայց կարծում եմ ավելի շատ ստվերաներ կորտես, բայց այնքան ստվերաներ կեր ունեմ մեր գույնի, որ իմ աչքս չեմ տեսնում։ Այ այս հայլայթերն է շատ լավ է երևում։ Ջրիկ, ես սիրում եմ ջրիկ հայլայթերներ։ Այստեղ շարված են ռումյանաները, սկզում ես մտածում էի ամբողջ ռումյանա են, բայց այստեղ կոնտուրն է մեկ համարի եւ ռումյանաներ շատ սիրուն գույներ են, շատ հավանեցի 0-4 համարը, այ այ սենց ինչ որ դեղցի երանգ է ինքը, ես սիրում եմ բրոնզերի վրայից մի հատ էլ անցնեմ այդ համարով։ Так, սա 3-րդ համարի ռումյանան է։ Ու իր մեջ շատ սիրուն ֆանտաստիկ մաներ հայրեր ինքը պարունակում։ Հետո քրքիր է, ինձ թվում ասկի դեմքի վրա չի էլ երևալու։ Նաև ուզում եմ փորձել Stellar-ի այս CC կրեմը, ինքը բեսելեր այլի համարվում, շատ նման է Dolce & Gabbana-ի CC կրեմին։ Ես կուզեի հիմա մի քանի բան վերցնել, բայց քանի որ տեստերներ չկան, իմ համար շատ դժվար կլինի, լավ կլինի գոնե ինտերնետով նստեմ կրեմ եւ տեսնեմ որ համարն ավելի մոտ ինձ, որ կարողանամ այնպիսի բաներ, այնպիսի գույներ ընտրեմ, որ գոնե ներկայացնելուց գեղեցիկ ներկայացնեմ եւ հետո կարողանամ նաեւ օգտագործել։ Երեք չհասցրեցի նկարել, սա իմ հարթուկը։ Ընդհանրապես գնացել էի գնելու կամ Philips կամ Tefal, բայց այնտեղի աշխատողի հետ զրուցելուց հետո հասկացա, որ այս բրենդը շատ են գովում եւ արժեքով ինքը նույն արժեքն ուներ, ինչը որ Tefal-ը եւ Philips-ն է։ Ճիշտ անդրկան լավ ավելի թանկեր է, բայց ես դեռ պատրաստ չէի նման գնումի, սա միջին գնի եմ, ես իրան վերցրել եմ 2500 ռուբլիով։ Այդքան էլ կարծում եմ հարթուկի համար թանկ չի։ Բրենդը Vitek, շատ հասարակ բրենդ է, ունեմ իր թեյնիկը իմիջալուց արդեն 11 տարի է ինքը չի փչանում, ինչ ասես փչացել է բացի այդ թեյնիկից, էլեկտրական թեյնիկ իհարկե, ինձ դուր եկավ թե իր այս թեթևությունը եւ իր այս պահը, որ ջուրը լցնելու տեղը բացվում է վերևից, ոչ թե իմի նման ներքևից, չգիտեմ, իմ համար մի տեսակ ավելի հարմար է, ջուրը պարը տալու համար այստեղ կա տարբեր աստիճաններ, դայլայնից դուր գալիս 1, 2, 3, 4, 5, ոնց որ աստիճանի է, այստեղից գալիս է մյուս ջուրը, ֆոնտանի նման, այս կոճակներն էլ շատ ավելի հարմար, այսինքն երբ որ իրան օգտագործում ես, այսպես մի անգամից ցանելուց շատ հարմար է։ Ես իրան արդեն օգտագործել եմ ու շատ-շատ եմ հավանել, նաև ինձ դուր եկա, որ այստեղ աստիճանները դնելուց գրված է, թե որ տեսակի կտորին ինչ դնել, հա, ինչ ջերմաստիճան դնել, այստեղ հեսա տված են, որ ուրեմն ինչ աստեղ գրած, նելոն, սիլկ, վուլ եւ կոտոն, կարծում եմ շատ հարմար է։ Տակնել այ այսպես է գրված, է դաբլ կերամիկ, այսինքն երկակի, հա, թե երկնակի կերամիկա, եւ ես շատ գոհ եմ իմ գնումից, կարծում եմ շատ կանանց օգնեցի, այնպես որ այս բրենդը ինքը շատ մաչելի է, չնայած որ ունի նաև թանկ ապրանքներ եւ բավականին երկար տարիներ օգտագործվում է։ Բարի օր իմ սիրուններ, նախորդ վլոգում ցույց տվեցինք ես ու սկեսուրս, թե ինչպես էինք սմբուկը պատրաստում, բայց ոնց ասեցի, մատների նման պալչիկի, այսօր որոշել եմ նույն ձև անեմ, էլի տապակեմ սուխարու եւ ձվի մեջ, բայց կտրատելը որոշել եմ մի քիչ ուրիշ ձևանեմ, պալչիկներ չեմ անի, ավելի հեշտ, երևի թե այ այսենց սկզվում մեջտեղից, հետո այ այսպես, որ համել ավելի հեշտ լինի ուտելը, եւ այ այսպեսի կտորներ կանեմ 1, 2, 3, այ այսպես, կարծում եմ ավելի ամբողջությամբ կթաթախվի եւ սուխարու եւ ծվի մեջ, եւ ավելի սենց հալվող կլինի։ Սմբուկը կտրատեցի, դարձան այ այսպիսի կտորներ, հիմա փորձենք։ Մի քիչ աղ եմ արել, նաեւ ծվին եմ մի քիչ աղ լցրել։ Սկզբում կթաթախեմ, ես սենց եմ որոշել, սուխարու մեջ, հետո ծվի, եվ հետո մի հատ էլի սուխարու մեջ, այս ենց գնացինք։
շատ հարմար է մի ձերքով գործանալը, ազգեմ անը, խնդի գործ։ Այ այսպիսի կարմրիկներ ստացվեցին և կարծում եմ վատ չի արագ ինչ-որ մի բան պատրաստել ուտելու համար, համը պետք է նույնը լինի, իհարկե տեսքով նրա նման, պալչիկների նման գեղեցիկ չի, բայց էլի վատ չի արագ-արագ պատրաստելու, այսպես, հիմա պետք է իրա հետ կարտոֆիլ պատրաստեմ ջեռոցում և մեր հայկական վարուն պոմիդորով աղցանեմ։ Դե ինչ իմ սիրուններ, իմ սմբուկներն արդեն պատրաստ են, ինչ հետաքրքիր է, չէ, իմ սիրուններ, իմ սմբուկներ, շատ համեղ եմ, ենք արդեն փորձեցինք տակ-տակ, երբ որ սարում է, արդեն էլ այն չի, տակ ինքը վրդխրթանը ու ավելի հաճելի է համտեսելը, բոլորիս բարյախուժեք և կարծում եմ դուք էլ կփորձեք ու կհավանեք, անպայման կիսվեք, որովհետև Instagram-ում շատ աղջիկներ պատրաստում են և կիսվում են ինձ հետ իմ բաղադրատոմսերով։ Ուհ, տադադադամ, Հակոբը գնացել և հայկական ծիրանել էլ, բա որտեղի ծիրանն է, Հոկտեմբերյանի, լեր միակ ճշտեիր, կարող ահանգարծ ձեր բարեկամն էր հավաքվում էր։ Պապայի ծանոթ էր, չոր սոխորից։ Լինչ սիրունա, լստեղ նայք, լչապ սնայեք, մամա ջան, լստեղ, իսը սաղ ուտելու են, սաղ, սաղ ես եմ ուտելու, լստեղ, ովքեր դրսում են ապրում, կարծում եմ սրա իմաստը հաստատ կհասկանամ։ Հայաստանի ժողովուրդը ճիշտնասած չի հասկանում, որ սենց վաների վրա շատ եմ ուրախանում, բայց որ ուզում եք ճիշտ իմանաք, աստված չանի, որ հասկանաք այս ամեն ինչը։ Աշխարհի գեղեցկուհին, լսրասիրունությունը, գժվում եմ ես քո համար, ծիրան, լինչ սիրունա։ Вот мне каждый раз спрашивают, как я принимаю модели, как мы занимаемся. Вот смотрите, кофе армянское, армянская гата, абрикос армянский, там фрукты уже не армянские, наверное, краснодарские, да? И моя красавица модель. Вот, вот так вот. И я. Моделица Сито и Канг Сашен Стон. Где мой Саша? Я тебя не показываю, не бойся. Да, главное чистые волосы и уход на лице. Скажи, мне идет? Очень. Зачем кажется? На лицо. Похоже на лицо уже. Похоже на лицо, да. Я так устала. Саша знает, чем меня баловать. Я ж как наркоман, я сегодня с моделью еще выпила кофе. Саша, он говорит, я Артен, у Райка, как кофе в Кинзи, да. Армянский кофе, да? Конечно, армянский, еще какой. Самый настоящий. Пусть попробует еще другой кофе сварить. Артен Жамы Тасная вкусна. У Ростови Кентронумен. Корцеров Дурса Инкекель. Ми Ерку Жамов. Ми Майкелинг, Настенк Мят Сарбан Хаменг. Айсен Сирюн Тега. Макдональдс, Макдак. Ստեղ Մագդակ են ասում, իսկ ինչ գործերով ես իրամասին ձեզ հետո կպատնամ, եքի ճոշ։ Ես սիրում եմ ես տեղը, կենտրոնում ահենց, թյատրալ նաև պրոշըց։ Իսա էլ այս սրվային հակուստ է, կանաչգույն, շատ սիրում շորիկ։ Շատ սիրում տեղը, ամորները վայելելու տեղ։ Քանի որ շատ սրճարաններ իմա բացում, պետք է բավարարվենք այստեղ, ովստեղ նաև ֆոնտաններ կան, եկեք գնանք նայինք, նայինք ինձ սիրունը, արդեն, արդեն լողանում են, մորացել են կարանտինի իրմանը, և այստեղ պարկա, Հունգարյան իտերացնում, այստեղ կարուսելներ են, պարկ, մեջը լով, ձնց մեջ, ինքը սրճարաններով, գերեցիկ տեղա, իրեպ այստեղ նկարում են, դեսում եթե հարմարացեմ կնկարում, գերեցիկ, գնանք սարը բանխումելու։ Շտո տի դիլեշ։ Դոշը սամա շտո տի։ Ես իպայմ դա խոլոդնինք է։ Շոքից ծեծվածը։
Եկածում, որ միանգամից ձեզ հետ զրուցեմ եւ միատին վիճակատեսեք։ Ոտքից գլուխ ջրի մեջ կորած, որովհետեւ մեզ մոտ պլյուս 45 աստիճան է, դե պատկերացեք ինչ է կատարվում։ Մազերս դեզ շոքից, թե ով էր քեզ խնդրել դիմարդարում մանել եւ մազ վենել, տենց էլ չհասկաց։ Ահա նայեք ինչ է կատարվում, դեմքիցս ծորվում դիմարդարումս, մազերս խառ վիճակում, մի խոսքով ահավորված վիճակով տուն եմ հասել։ Շոքից ինձ մի քիչ փրկեցի, հավաքեցի մազերս, որպեսզի միասին զրուցենք եւ ես վազելու եմ գիպերմարկետ, ակեի պիտի գնամ, մի քիչ խառը տենց առավտուր ունեմ անելու եւ վերադառնամ, անպայման կկիսվեմ իմ գնումներով։ Մի քանի բան եմ ուզում, մի քանի բան էլ պետք է նայեմ, ինչը պետք։ Ինչպես տեսնում եք, մի քիչ արդեն կյանքը սկսվել է փոխվել, հունի մեջ անցնել, չնայած որ դեռ շատերը շարունակում են կարանտինային այդ ծանր վիճակի մեջ ապրել, շատերի աշխատանքը դեռ չի սկսվել, դեռ ընդհանրապես ընթացքի մեջ չի, իմ ամուսնու աշխատանքը եւս, ռեստորանի բիզնեսը այստեղ դեռ կանգնած է, բացված են միայն այն ռեստորանները, որոնք ունեն վերանդա, այսինքն դրսում իրավունք ունեն, տարածք ունեն աշխատելու, միայն դուրսն է աշխատում դրսի տարածքը, հա, բացօթյա երևի։ Իսկ ներսի տարածքը չի աշխատում, փակ է։ Իսկ իմ աշխատանքը հենց դրանից էլ ուզում էի խոսել, այսօր ինչու էի դուրս եկել, ուզում եմ կիսվել ձեզ հետ մի քիչ իմ պլաններից, կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր կլինի եւ դուք էլ ինձ կօգնեք թե խորհուրդներով եւ թե ձեր բարեմաղթանքներով, որպեսզի ես ավելին կարողանամ անել եւ ավելի սենց դուխով հա սկսեմ այդ ամեն ինչը տանել առաջ։ Ովքեր որ ինձ վաղուց են հետևում, կարծում եմ շատերը կիմանան, որ ես աշխատում էի beauty studio-ում որպես դիմարդարման դասընթացներ դասավանդող։ Դե իհարկե ունենում էի նաև իմ հաճախորդները, բայց իմ հիմնական աշխատանքը հենց դասավանդելն էր։ Ամեն ամիս բավականին մեծ թվով աշակերտներ եմ ունեցել եւ այստեղ եւ Պետերբուրգում, բայց քանի որ կարանտինը սկսվեց, ես միակը չէի, որ փակվեց իմ աշխատանքի տեղը եւ ես դարձա գործազուրկ։ Չնայած որ հիմա բացվել է ստուդիոները, այն ստուդիոն, որտեղ որ ես էի աշխատում, սկսել է գործել մոտավոր մի քանի օր, դեռ մեկ շաբաթ չկա, բայց ոչ մի առաջ խաղացում, այսինքն բավականին երկար ժամանակ է պետք, որ իրենք սկսեն նորից եւ սկսեն նոր աշակերտներ, նոր խումբ հավաքել եւ հաճախորդներ հավաքել։ Կարծում եմ գիտեք, որ ժողովրդի վիճակն էլ այն չէ։ Բնականաբար ստուդիոյում գներն ավելի թանկ էր, քան կլինի, ասենք, եթե ես առանձին աշխատեմ։ Հիմա ես ունեմ պլաններ, որոնք ուզում եմ իրագործել։ Ինչքանով դա կստացվի, ես չեմ կարող ասել, բայց մի ամիտ, շատ մի ամիտ ուղակի եկավ մտքիս եւ նաեւ այն մարդու մտքին, ով որ ինձ հետ միասին պետք է համագործակցի։ Այդ մարդը իմ շատ սիրելի Սաշան է, ով իմ եղունգներին գեղեցկություն է պարգևում ամեն ամիս։ Մենք միասին որոշել ենք ուղակի վերցնենք տարածք եւ աշխատենք։ Նաեւ մեզ հետ միասին կվերցնեն գեղեցկության այլ մասնագետներ, այսինքն Վարսավիր, այնտեղ չգիտեմ, հոնքերի մասնագետ, կտեսնենք ինչպես, Վարսավիրը արդեն մոտավոր գիտենք ով է լինելու եւ հիմա տարածք ենք ման գալիս, այսօր երկրորդ տարածքն ենք նայում եւ կարծես թե ոնց որ թե հավանել ենք, տարածքը նորոգման մեջ է, այնտեղ ռեմոնտ, ինչ-որ տենց բաներ են անում եւ եթե մենք մտածենք իրեն վերցնելու, ապա կարող ենք թելադրել մեր ճաշակով գույներ եւ մնացած լույս ջրի այդ հարցերը, այսինքն զրոյից պատրաստվելու է հենց մեր ցանկությամբ։ Մենք բնականաբար մեր ամուսինների հետ էինք, որովհետեւ իրենք մեզ օգնում են, լավ տրամադրությամբ վերադարձանք քաղաքի կենտրոն, որոշեցինք մաքուր օդին նստել, բացօթյա եւ այդ լավ տրամադրությամբ որոշել հետագա մեր քայլերի եւ պլանների մասին։ Այնպես որ սպասեք նորությունների։ Այս երկու տարվա ընթացքում ես արդեն հասցրել եմ բավականին ինձ հաճախորդների բազա հավաքել եւ նաեւ աշակերտներ շատ կան եւ իմ մոդելներն են ցանկանում, եւ որ գալիս են ինձ մոտ, ես իրենց գերեզգացնում եմ, ցանկանում են ինձ մոտ գալ սովորել։ Շատերը կան, որ ուզում են հենց այդ մասնագիտությունն ունենալ եւ մտածում են ում մոտ գնալ սովորել եւ
չգիտեմ, այդպես է ստացվում, հենց գալիս են ինձ մոտ, միանգամից հարցնում են ինչքան է, քանիսով եք սովորեցնում եւ այլն եւ այլն, այնպես որ ես կարծում եմ, որ իմոտ կստացվի եւ արդեն ժամանակն է, որ իմը ունենամ։ Իմ պլանների մեջ չկան ոչ մի ճոխություններ, ես մի քիչ շատ բնավորությամբ զդերժն եի, չգիտեմ ինչպես ասեմ, կարծում եմ արդեն նկատել եք, որ ավելի համեստի, ավելի հասարակի կողմնակից եմ, ոչ մի ճոխություններ չեն լինելու, լինելու է շատ հանգիստ, շատ մաքուր ատմոսֆերա, ես այդպես եմ մտածում ու միշտ եմ այդպես ուզել։ Ինչքանով կստացվի, ես իմ ուժերի չափով կաշխատեմ գեղեցիկ ինչ-որ բան ստեղծել, կանացի մի անկյուն, որտեղ շատ կանայք կգան եւ իրենց լավ կզգան, թե սովորող աղջիկները եւ թե ինձ վստահող հաճախորդները։ Սիրուներս, հիմա ես պետք է վազեմ մարկետ իմ առևտրի հետևից եւ անպայման հենց վերադառնամ, կկիսվեմ իմ գնումներով, ինչպես ավելի շուտ ասացի։ Եվ այսքանով երևի թե այս վլոգը կվերջացնենք, որպեսզի սկսենք արդեն հաջորդ վլոգը նոր պլաններով։ Մենք որոշել էինք, որ վաղը պետք է գնանք հանգստի մի քանի օրով, ուզում ենք գնանք լողավազան, որտեղ կարող ենք մնալ։ Մեր պլաններն էլի փոխվեցին, վաղը չենք հասցնում, մի խոսքով այս շաբաթ չենք հասցնում, եթե հասնենք 2 օրից, ունեմն ուրբաթոր, որովհետև ես ունեմ հաճախորդներ, ունեմ մոդելներ, չեմ կարող օրերը փոխել, իսկ վաղ ինչու չհարմարվեց, որովհետև մենք մեքենա չունենք։ Մեր մեքենան տվել ենք մի քանի օրով Հակոբի ընկերոջը, որ իր ընտանիքի հետ գնա ծով հանգստանալու, որովհետև իրանք ուրիշ երկրից եկան այստեղ, ու ստեղ իրանք չունեն մեքենա։ Նենց որ մի քանի օր պետք է դիմանանք, մեկ շաբաթ է արդեն առանց մեքենայի ենք, բայց ոչինչ, ընկերոջ համար պետք է ամեն ինչը անել։ Իմ ու իմ ամուսնու մոտ չէ բառը, չկա, նենց որ մեր մոտ ամեն ինչը հայ է։ Վերջ, գնացի։ Մա, լավ օր բոլորիդ։ Դա-դա-դամ։ Այս ինչ է, այս ինչ խարախշտիկ առևտուր է։ Ուրեմն, սա սառույցի աման եմ վերցրել, քանի որ շատ շոգ է եւ մեզ անդադար սառը այնտեղ խմելու բանը պետքալու, լողավազան գնալուց, սա որոշել եմ վերցնեմ ինձ հետ, հենց սառույցով, շատ հարմար է, կարծում եմ մի քանի ժամ կպահի, այստեղ բացվում է միանգամից եւ ջուրը լցվում իր մեջ, եւ ինչ-որ տեղ վերցնելու համար շատ հարմար է։ Տեսա ես այս բաժակը եւ չկարողացա չվերցնել։ Ամառային շատ գեղեցիկ բաժակ, որը կարելի է օգտագործել եւ սառը լիմոնադներ պատրաստելու համար եւ ինչ որ հյութեր, կոկտեյլներ, թեկուզ ջուր կիտրոնով, կարծում եմ շատ համեղ կլինի եւ շատ հարմար։ Նաեւ մեր զրույցներով վիդեոների համար եմ իրեն վերցրել, որովհետև այս շոքին անընդհատ ջուր եմ խմելու եւ կարծում եմ կադրում երևալու համար շատ ավելի էսթետիկ կնայվի այս բաժակով։ Այստեղ ինքպես միշտ իմ սիրելի անձերոցիկներ ակից, որովհետև ես շատ եմ իմ ձեռքերը սրբում աշխատանքի մեջ։ Սրանք իմ ամենասիրելի մաշմելոներն են, երևի այդպես է կոչվում, առանց գլուտենի, շատ-շատ եմ իրենց հավանում, սիրում եմ, ես դեռ հոգով շատ փոքրիկ եմ, այնպես որ մի զարմացեք, ես այսպիսի մարմելադների տեսականներ շատ-շատ եմ սիրում, ոնց որ երեխեք ունեմ էլի, սիրում, այ տենց էլ ես, սուրճի հետ բավջե գժվում եմ իրենց համար, նաև կամ կիսով սենց սպիտակ եւ վարդագույն, դա էլ եմ շատ հավանում։ Այստեղ ինչ եմ վերցրել, 7 days փայլուն մարմնի կաթ է կոչվում, բայց ինքը ավելի գրեմի է նման, իր մեջ պարունակում է նաև կոկոսի յուղ, մի խոսքով իրեն ես օգտագործում եմ իմ և մոդելներին և հաճախորդներին դեկոլտեն հավասարեցնելու և գեղեցիկ երեկոյան փայլ տալու համար, իհարկե իր հետ նաև միասին խառնում եմ ուրիշ պրոդուկտներ։ Այստեղ նորություն կոմպլիմենտ բրենդից 2 տեսակի այսպիսի ֆիքսատորներ են դուրս եկել, սա հիալուրոնաթթվով, ինչքան հիշում եմ երկրորդն էլ էր հիալուրոնաթթվով, բայց սա ավելի շատ տալիս է մատ էֆեկտ, այսինքն յուղոտ մաշկի համար է, իսկ նա իմ կարդալով, ինչպես ես հասկացա, նա ավելի 4 եւ նորմալ մաշկի համար էր, այնպես որ շուտով միասին տեստ դրայվ կանենք։ Կոմպլիմենտից եւս մեկ նորություն վերցել եմ այսպիսի peeling scat կա, իհարկե ինձ համար նորություն չի, ես իր առաջի տեսակն արդեն փորձել եմ, սա ուզեցի երկրորդ տեսակը փորձեմ, եւ սա պրոբլեմատիկ յուղոտ մաշկի համար է, իհարկե ոչ մի կապ չունի
peeling squat կան, կարելի է նաև սովորական մաշկին օգտագործել նամանավանդ հիմա ամրանը, եւ ինքը մաշկը չի վնասում, կարելի է հանգիստ այս սեզոնին օգտագործել։ Սա իմ սիրելի ավտոզագարն է կոմպլիմենտի, արդեն որերորդ անգամն եմ իրեն օգտագործում, հիալուրոնաթթվով էլի, SPF 15, այսինքն իրեն կարող եք սել եւ դուրս գալ հանգիստ տանից, եւ հենց կոնկրետ բաց մաշկի համար է ինքը։ Նաև կա իր փայլուն տեսակը, իր մեջ փայլեր է պարունակում, նա էլ եմ սիրում, սիրում եմ սրանով անեմ, մեկ օր հետո նա կսեմ, որ ավելի սենց ուսիլոնի դառնա։ Այստեղ վերցնեմ այ այսենց ամենամեծ չափսի բիգուդիներ, ասեմ, որ սովորական չորացնում եմ ես իմ մազերը ֆեյնով, հետո իրանով փաթաթում եմ, թողում եմ մի քանի րոպե ու բաց եմ թողում հետո, այսինքն իրանց անում եմ, մազերը շատ լավ արմատներից աբիոմա ստանում։ Նաև կարմիր գույնն եմ վերցել, որովհետև եթե կհիշեք, մամաս ինձ կարմիր խալաթ էր ուղարկել, եւ ինչ եմ ես սպասում, նոր օբրս կամ ինձ վրա կամ մոդելի։ Եթե կուզեք, գրեք իմանամ, կուզեք մոդելի վրա ինչ որ մի գեղեցիկ բան կերպար կերտեմ, թե կուզեք ինձ տեսնել այդ կերպարով։ Սա քլորգեքսիդին է, կարծում եմ դուք գիտեք, որ ես իրենով աբրաբոտկա, ինչպես ախտահանում եմ իմ վրցինները եւ մեծ քանակությամբ եմ իրենից օգտագործում, շատ-շատ եմ իրենից գնում, սա 0.05%-անոց լուծույթն է։ Եվ ամենավերջում, մի քանի օր առաջ ես ունեցա ուղիղ եթեր, որտեղ աղջիկները զգացին, որ ես էլ չունեմ ալերգիա եւ չեմ ֆսֆսում։ Իմո դա շատ վաղուց կա, արդեն 2 տարի, նաև ունեմ ալերգիան նոյեմբեր ամսվանից, ասում են, որ իբր կրապիվնիցա է, բայց ինքը կրապիվնիցայի նման չի, եւ ես հասկացել եմ, որ իմ մոտ փոշուց է ալերգիա, այսինքն եթե ես դուրս եմ գալիս եւ մի քանի րոպե բակում կարող եմ նստել ծառների կողքը, պատկերացեք, իմ մոտ խայտառակ էլի այդ մռմռոց քորն է սկսվում, որ պետք է ես արագ վերկենամ ու բարձանամ տուն, այսինքն դարձել եմ լրիվ տան բույս։ Եվ այսպես ուզում եի ասել, որ ինձ ոչ մի բժիշկ չօգնեց, ես ինքս ինձ լիքը վիտամիններով եւ այլ պրոցեդուրաներով մի քիչ թեթեվացրեցի իմ ալերգիան, այդ ֆսֆսոցը էլ բացառապես չունեմ, խմում եմ այ այսպիսի փոշի պոլիաբսորբին, ինքն ինքը ոնց որ կրախմալի նման բան լինի, իրան օրեկան խմում եմ 2 անգամ, այսինքն 1 լավ ճաշի գտալ, խառնում եմ 200, մոտավոր 250 տենց միլիանոց բաժակով ջրին եւ խմում եմ հաց ուտելուց 1 ժամ առաջ։ Հիշեք, անպայման հաց ուտելուց 1 ժամ առաջ մաքրում ամբողջ օրգանիզմը։ Եթե ունեք խնդիրներ, ցանկացած խնդիր, իրանից կարող եք խմել եւ մաքրել ձեր օրգանիզմը։ Եվ չգիտեմ, ամեն ինչն այն կմաքրում, իրանից ոչ մի վնաս չկա եւ իրանից կարող են խմել բոլորը։ Գոնե պրոֆիլակտիկայի համար այ այսպեսի 1 տուփ կարող եք խմել։ Դուք որոշեք, այսինքն ես ինքս խմում եմ եւ ինձ շատ նորմալ է, ես մաքրում եմ օրգանիզմը, ես ինձ շատ լավ եմ զգում, թեթեվ, շատ իսկապես տարբերություն կա իմ զգացողության մեջ, այդ ալերգիան շատ շատ անգամ է թեթևացել, քան կար այն ժամանակ։ Այսքանը սիրուններս, կարծում եմ հագեցած վլոգ ունեցանք, մեզ բոլորիս հաջողություններ եմ մաղթում, ինձ էլ մաղթեք հաջողություն, որ տեսնեմ իմ հետագա պլանները ինչպես են ստացվում։ Սպասեք նոր վլոգների եւ վիդեոների, ձեզ բոլորիս շատ շատ սիրում եմ, եթե հավանում եք սեղմեք լայք, միացեք հիմալիկին, որպեսզի նպաստեք նրա հետագա զարգացմանը։ Պաչում եմ, պակա պակա։